հնդկական ժողովրդական հեքիաթներ։ Հիմալայների ճգնավորը։ Շատ դարեր առաջ հիմալայան լեռներում մի ճգնավոր էր ապրում։ Նրա կերածը միայն վայրի մրգեր ու արմատիկ էր, խմածը ջուր։ Մի օր նա լեռներից իջավ քաղաք և պատսպարվեց թագավորի այգում։ Թագավորը բարի գտնվեց և թույլ տվեց, որ մի քանի ամիս այնտեղ մնա։ Երբ անձրևները սկսվեցին, ճգնավորը մտածեց, որ իր գնալու ժամանակն է։ Բայց նրան մի զույգ կոշիկ և մի հովանոց էր պետք, և նա որոշեց խնդրել թագավորից։ Հաջորդ օրը թագավորը եկավ այգի, ճգնավորին այցելության։ Նրանք սկսեցին զրուցել, և ճգնավորը մտածեց, որ եկել է կոշիկներ ու հովանոց խնդրելու ժամանակը, բայց սիրտ չարեց։ Վախեցավ, թե թագավորը կմերժի։ Եվ թագավորը գնաց, այդպես էլ չիմանալով, թե ինչ էր ուզում ճգնավորը։ Հաջորդ օրը, երբ թագավորը նորից եկավ նրան տեսնելու, ճգնավորն ասաց. «Տեր արքա, ես առանձին բան ունեմ քեզ ասելու»։ Թագավորն իր ուղեկիցներին հրամայեց հեռանալ և հարցական նայեց ճգնավորին, բայց այս անգամ էլ ճգնավորը սիրտ չարեց իր խնդրանքը հայտնել։ Նա վախենում էր մերժում ստանալ և զրկվել թագավորի բարեկամությունից։ Ամեն օր թագավորը գալիս էր ճգնավորին տեսության, և ամեն օր ճգնավորը որոշում էր նրանից խնդրել իրեն այնքան անհրաժեշտ կոշիկներն ու հովանոցը, բայց այդպես էլ չէր համարձակվում։ Այսպես անցավ 12 ամիս, թագավորը զգում էր, որ ճգնավորը մի բան է ուզում խնդրել, նա մտքում որոշել էր կատարել նրա ցանկացած խնդրանքը։ Վերջապես մի օր, երբ նրանք նորից հանդիպեցին, ճգնավորն ասաց. «Տեր արքա, կուզենայի առանձին խոսել քեզ հետ»։ Բայց հենց որ ուղեկիցները դուրս եկան, նա նորից ոչինչ չկարողացավ ասել։ Թագավորի համբերությունը սպառվեց, և նա ասաց. «Վերջին 12 ամիսներին դու շարունակ ուզում ես ինձ հետ խոսել, բայց երբ մենակ ենք մնում, լռում ես. Ես պատրաստ եմ քեզ տալու ամեն ինչ, անգամ իմ թագավորությունը, բայց նախ պետք է իմանամ, թե դու ինչ ես ուզում»։ «Տեր արքա, իսկապես ինչ որ ցանկանամ կտաս»՝ հարցրեց ճգնավորը։ «Իհարկե կտամ»՝ պատասխանեց թագավորը։ «Իմ ուզածը մի զույգ կոշիկ է ու մի հովանոց, որպեսզի կարողանամ վերադառնալ հիմալայներ, իմ տունը»։ «Ուրիշ ոչինչ»՝ զարմացավ թագավորը, «և դրա համար է իր այդպես տանջվում»։ «Մեծ արքա, ես միշտ մտածել եմ, որ որևէ բան խնդրող մարդը վերջում զղջում է, զղջում է և խնդրողին մերժողը. Եթե դու ինձ մերժեիր, մենք բարեկամներ մնալ չէինք կարող»՝ պատասխանեց ճգնավորը։ Թագավորին դուր եկավ ճգնավորի պատասխանը, և նա ուրիշ բաներ էլ առաջարկեց ճգնավորին, բայց ճգնավորը ուրիշ ոչինչ չընդունեց, վերցրեց կոշիկներն ու հովանոցը, և ուրախ-ուրախ ճանապարհ ընկավ դեպի հիմալայներ։